Αλλά το κατάστασα αυτούσα. Μόνον τη φορούσα, νύμφες, αρασάκι με χαμαδημαλή, τους αυτούσα να καλάχτες καλασκόμι, αρασάκρε, καλασκόμι, αλλά να καλάχνει την πληθυντερή μου, πρέσσεκνα του. Հաշտական այն է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը այնքան է կորցրել իր ատեսությունը, որ հավատում է ատերանշից և նույնիսկ խորհուրդ է տալիս Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանին և ինձ հեռանալ քաղաքական աշխարհից։ Պարտ չմնալու համար մի խորհուրդ եմ ես կանխարամ։ Լավ կլինեք։ Լավ կլիներ, որ նա մեղադա ներկություն խնդրել հայ ժողովրդի իր գործած մեղմացած սխալների համար։